Հաջողության գրավականը երևի առաջի հերթին այդ դիսցիպլինան է, որ օրինակ իմ երևի բնավորության մեջ կա, որքի պատասխանատվության զգացողությունը ու այդ կարգապահությունը։ Ես համոզված եմ, որ այս երկու գործոնը երբ որ իրար հանդիպում են, ապա միշտ շուտ թե ուշ հաջողություն անխուսափելի է։ Սա է այն, ինչ որ ես իմ մեջ ուղղակի նաև համատության մեջ այն շրջապատում և դեռ երիտասարդ տարիներից ուսանողական դպրոցից սկսած սենց նպատակ ուղղված, երբ որ մի նպատակ ես դնում, վերջ ուրեմն քո ամբողջ հնարավորությունները այդ ֆոկուսի, ֆոկուսով սենց մեկ նպատակի ես դնում և անպայման հասնում ես այդ նպատակին, դու ձեր չկա ուղղակի այդ նպատակին չհասնելու, եթե իրատեսական նպատակ ես իհարկե քո առջև դնում։ Բայց հաջողության իմ կարիերայում, հաջողության երևի բանաձևը սա է։ Հաջորդը երևի մշտական աշխատանքը քո վրա, մարդ եթե մտածում է, որ ինքը ինչ-որ մի գիտելիքների ծավալ է ձեր բերել և կարող է մնալ այդ ծավալի վրա, ուղղակի հաջորդ օրը ինքը արդեն մնացած է։ Հաջորդ օրը, դեռ հաջորդ օրը այդքան նկատելի չի, բայց մի տարի հետո բավական նկատելի է դառնում։ Քո վրա պետք է աշխատես, այդ ապդեյթի բանը պարտավոր ես, դու ամեն օր պետք է քո վրա աշխատես, և մեկ օր չես աշխատում, արդեն հետ ես մնացել։ Այնինչ ես անում էի օրինակ այս վերջի 11 տարվա ընթացքում, Ռուսաստանի ամենից խոշոր մասնավոր դիվերսիֆիկացված ընկերության տնօրենների խորհրդի անդամը, ներդրումային ընկերությունը, դա վատ վիճակում տարբեր բիզնեսներ գնելն է, և հետո այդ ընկերությունը վաճարթի հանելը, և այդ տարբերությունը գնման և վաճարթի դա մնում է որպես ընկերության շահույթ։ Սա է ներդրումային ընկերության հիմնական գործունեությունը, և սա պահանջում է բավական լուրջ և թիմի աշխատանք, և գիտելիքների պաշար, և փորձի, ամեն ինչ այս էքսպերտիզայի հսկայական բանա ուզում, և հնարավոր չի այդ ընկերությունում աշխատել հետ մնալով չաշխատել քո գիտելիքների զարգացման վրա։ Ուրեմն այդ տեսանկյունից այս վերջի 11 տարիները չափազանց հետաքրքիր էին իմ համար, որովհետև երևի մի 15-16 ոլորտում ներգրավված է այդ ընկերությունը, և այն փորձը, որը ձեռք է բերվել օրինակ իմ կողմից, սա վերին մի նոր փորձ է։ Նայեք, ունեմ փորձ պատերազմի և անվտանգության համակարգեր ձևավորելու, հաջողված փորձ։ Ունեմ փորձ պետական կառավարման ոլորտում, ևս հաջողված փորձ, և Ղարաբաղում, և Հայաստանում։ Ձերք են բերել փորձ մասնավոր ընկերությունում, ինքներ հրապարակային ընկերություն է, ես կոչված public company բան է, որը Լոնդոնի բորսայում է վաճառում ակցիաները և Մոսկվայի բորսայում։ Ինձ համար շատ հետաքրքիր էր այդ աշխատանքը, որովհետև դու փորձում ես քո գիտելիքները մեծ համակարգեր կառավարելու, կիրառես լրիվ այլ ոլորտում։ Դա և մարդկանց սենց մոտիվացիաների ճիշտ կազմակերպումն է, և ընկերության աշխատանքները, և կադրային լիքը բաներ կա, չափազանց հետաքրքիր է ինձ համար։ Հիմա ինչի եմ հետ գալիս, ինձ հետ բերեցին։ Եթե երկրի վիճակը լավ լիներ, անկեղծ ասեմ, այնքան հետաքրքիր էր այդ աշխատանքը ինձ համար, երբեք մտքովս էլ չէր անցնի, որովհետև ես ինձ թվում էր, թե ես ինտեղը գտել եմ։ Սա այն դեպքն էր, երբ արդեն քո կենսագրությունը, քո գիտելիքները աշխատում են քո վրա, ոչ թե դու ես աշխատում ինչ-որ բանի վրա։ Բայց անտարբեր մնալ այս վիճակում, մի կողմ քաշվել, ասել դե լավ, ինչ-որ մեկը այս հարցը կլուծի, ես չեմ տեսնում ով կլուծի։ Երևի կան մարդիկ, որոնք էլի համարում են, որ իրենք ի վիճակի են լուծել, ուզում եմ հավատալ, որ իրենք ճիշտ են մտածում, բայց այնուամենայնիվ ես իմ տպավորությամբ
այս վիճակի համար երևի ամենից հարմար ասած կենսագրություն, փորձ եւ գիտելիք ունեցող մարդկանցից է։ Սա պատճառը սա, պատասխանատվության զգացումը երկրի նկատմամբ։